Անիրավ դատավորը Մի քաղաքում մի դատավոր կար, որ աստծուն չէր վախենում և մարդկանց չէր հարգում։ Այդ քաղաքում մի այրիկին էլ կար, որը շարունակ նրա մոտ էր գնում և ասում. Հարգարժան դատավոր, շատ ամիսները ինչ գալիս եմ դիմում խնդրով, որ արդար դատ անես իմ ու իմ հակառակորդի միջև։ Թեպետ չեմ վախենում աստծուց և մարդկանց չեմ հարգում, բայց քանի որ այս այրին շարունակ անհանգստացնում է ինձ և հոգնեցնում, արդար դատ տեսնեմ նրա համար, որպեսզի անընդհատ չգա և ինձ չանհանգստացնի։ Լսեցիք, թե անիրավ դատավորն ինչ ասաց։ Ուրեմն, միթե Աստված այնպես չի անի, որ արդարադատությունն ի գործ դրվի իր ընտրյալների համար, որոնք օր ու գիշեր աղաղակում են նրան։ Չնայած, որ նա համբերատար է նրանց նկատմամբ, ասում եմ ձեզ, նա այնպես կանի, որ իսկույն արդարադատություն ի գործ դրվի նրանց համար։ Այնուհանդերձ, երբ մարդու որդին գա, արդյոք այսպիսի հավատ կգտնի երկրի վրա։